Գանե Արզումանյանը դստեր Անիշկայի հետ ապրում է երկրորդ կողակցի Ֆելիքսի տանը։ Հանումա, իմ երեխուներ ինձ էլ, հանումա դուրս են գալու, մի օր դրսում եմ քնում, մի օր տան եմ քնում, մի օր դրսում եմ քնում, այտա ի՞նչ է։ Ինչպես Գանեն է պնդում, տարիներ շարունակ ինքը հանդուրժել է Ֆելիքսի իրենց հանդեպ անմարդկային վերաբերմունքը, բայց հիմա անհաշտությունները օրորի ավելանալով խորացնում են խնդիրները։ Հավա են էլ գիտի, լրիվ գիտեն, կուտեսագրություն լրիվ գիտեն, ինչ պետք նա ասեն։ Գայանեի և նրա աղջկա անտանիք մնալու վախերի, առողջական խնդիրների և Ֆելիքսի հետ վեճերի պատճառների մասին երկրի թիվ մեկ թոք շոուի տաղավարում։ Խնդրում եմ գնա, կիսաբաց լուսամուտներից ներս։ Մեր խնդիրն է նա, որ երեխո մոմենտով, իմ աղջկա մոմենտով, իրաներ մի հատ երեխա ունի կույր, հա, ասում է, քո երեխուն տար շպրտա կցիգի ժանոց, իմ երեխեն ներվային, հա, հա, ասում է, իմ երեխուն նստի պահի, բայց ոնց ես իր երեխուն նստեմ, պահեմ իմ երեխան տանեմ, գցեմ գիժանոց։ Որքան ժամանակ է, որ դուք այդ խնդիրները ունեք և նման առաջարկ է ձեզ անում։ Էսա ինչ իրա մամամը հասել է, բրտե գնաց է, հողարկե, ես եմ հողարկե, դրանից հետո սկսել է սպիրտ խմելու, մաքուր սպիրտա խմում է, հու լրի փշրում է, ջարդում է, ամեն ինչը անում է։ Ասում եմ, արի մի բանը ստեղծենք, ապրենք, ինչի համար այս լրիվը խմում ես այդ սպիրտը, մեր վրա դանակ ես հանում, մենձի ուզում ես սպանես, այն օրին դանակը հանե, փախել եմ գնացել կիրակի օրը, փախել եմ գնացել Շիշկա, ասել եմ, ժողովուրդ ջան, ինչ կեր Շիշկայի աղջիկ եմ։ Ոստիկանություն երբևէ դիմել եք, որպեսզի գա հանդարտեցնի։ Հա, թղթային դիմել եմ, ասմա թղային ասմա, որ իր տունն է ինչ կուզի կանի, դուրս արի, հելի գնա, երեխե ուզում ես, եթե երեխե ուզում ես, տանում ես, տարկցի տեղ, չէ, մնա իր մոտ։ Մենք հասարակական դիրքորոշում էլ չունենք այս հարցին։ Առողջական, հոգեկան առողջության հետ խնդիրներ ունեցող մարդկանց վրա շատ հաճախ ծիծաղում են, ասելով դե գիժ է, ներեղություն եմ խնդրում արտահայտությանս համար, սա իմ համար ամենալուրջ հարցերից մեկն է, որովհետև մենք այս տաղավարում տեսնում ենք, որ խնդիրները շատ են եւ այդ ոլորտում ոչինչ գրեթե չի արվում։ Համաձայն եմ լիարժեք, եւ այս տաղավարը կարծում եմ պետք է հնարավորություն տա նոր օրենքներ մշակելու հենց այդ առումով, ինչը բազմիցս եղել է։ Տեսեք, այստեղ շտապօգնությունը փաստորեն գոնե ամիսը մեկ այստեղ լինում է, շտապօգնությունը եւս չէ կարող էր այդ քայլերը ձեռնարկել, տանելով առնվազն երկուսից մեկին կամ հաջորդ անգամ մյուսին, այ իմ զարմանքը, զայրույթը հենց այդ առումով է, որ եթե վստահ են, որ խնդիրներ կա, ու ասենք մի կանչ չի, երկու կանչ չի, երեք չի, շարունակական բնույթ է կրում սա։ Ես հայց դրա վրա էլ ուշադրությունս գրավեց եւ զարմացած եմ։ Դու քանի անգամ եք նոպաներ ունենում։ Ամիսը մի անգամ ելնում եմ։ Հա, ես պրծնում եմ հել երեխենա սկսում։ Հետո գնում եմ բանի ստորբի տակին, ձմեռին անցել եմ ստորբի տակին, ինքը թողել է գնացել Երևան իր երեխուն տնալու, միջով տենց այդ ձնի մեջին տենց մնացել եմ, իմ հարևան այդ կնիկը եկել է տեսել, որ ձնի վրա վերին գած եմ, բերել են տուն, կանչել են վերես, սրսկել են ու գնացել։ Կանչել են շտապօգնություն։ Հա, շտապօգնությունը եկել է տեսել, դու բավական չէ նոպայի մեջ, նաև ցրտահարված, հա, ես ճիշտ եմ հասկանում, ու եկել սրսկել, ասել է հաջողություն, ու գնացել է։ Հա, ահան, բա ձեզ առաջին հերթին իհարկե պետք է տեղափոխեն հիվանդանոց, առաջի հերթին դուք երևի դեղորայք չեք էլ ստանում։ Չէ, չենք ստանում, առնում եմ 5000 դրամի։ Ինչ եք առնում։ Դեղեր, էպիլեպսիայի դեղերը։ Հա, մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabats.lusamutner.com կայքում։ Համատարած խայտառակություն է, սա ուղղակի իրականում, սա կարելի է ուղղակի դատական գործ հարուցել, որ բուժքույրը կարող է դեղ նշանակել, այն էլ էպիլեպտիկ հիվանդին, որը կարող է գեր դոզավորումից շնչառության կանգով մահ արձանագրվի, ոնց թե։ Սա ոնց կարելի է, ուզում եմ, որ խուլ ամբուլատորիան կամ գյուղը լինի, սա մեկ, և ոչ մի անգամ այդ բուժքույրը գոնե մի քիչ, եթե խելքը
տեղում լիներ, շտապօգնությունով կուղեկցեր ինքն էլ հետը որևէ բուժ հաստատություն։ Ուրա բժիշկ գոյություն չունի այդ տարածքում, որ բուժքույրը բժիշկին դիմի, բժիշկը դիմի մարմիններին, մարմինները դանդաղություն անեն այս մարդկանց։ Դուք չեք տեսնում, որ ունից մարդերում եղած շատ հիվանդանոցներ փակում են, այ հենց այս հաղորդումը փաստ է, որ պետք է ոչ թե փակել հիվանդանոցներ, այլ մարզերում ավելի խորացնել եւ ամրացնել, որովհետեւ այո, գյուղերում չգիտես ինչի բուժքույրերն են որոշում հիվանդների ճակատը կատագրերը եւ ի վերջո էպիլեպսիան դատավճիր չէ։ Մարդիկ ինչքան անսիրտ են դարձել, ոնց կարող են ասել հիվանդ են, նույնիսկ հարևաններն են շատ անսիրտ խոսում։ Ֆելիքս, դու ինչպես ես կարողանում, երբ որ դու տանիք ես տվել, այսօր նրանց պարտադրում ազատ են, ախր մի քիչ մարդիկ մարդ եղեք էլի։ Չէ՞ որ կենցաղ եք իսկ։ Տեսեք, նորից հասարակության ուսերի վրա ենք թողում ամբողջ պատասխանատվությունը։ Իրոք դա այդպես է։ Ենթադրենք մենք հասարակության մեջ մարդ չունենք։ Ինչ որ մեկը պատասխանատվություն կրում է, ի՞նչ կարելի է տանել հասարակության ուսերի վրա դնել։ Հիմա տեսեք, պարոն Մուրադյան, եթե մեկ անգամ այդ բազմաթիվ ամիսը 1-2 անգամ կանչերի փոխարեն բուժքույրը ձեռնամուխ լիներ, որ շտապօգնությունով տեղափոխվեր որևէ բուժ հաստատություն, թեկուզ Վարդենիսի հիվանդանոց, օրինակ եմ ասում, որից հետո անպայման ինքը կտեղափոխվեր էպիլեպտոլոգիական կենտրոն Երևան, արդեն մայրաքաղաքում, որից հետո անպայման կշարունակվեր արդեն հոգեկան առողջության կենտրոն տեղափոխվելու համար գնահատելու նրա հոգեկան առողջության էքսպերտիզա կանցկացվեր եւ կթոշակավորվեր, որից հետո արդեն անգործունակության կարգը կհաստատվեր եւ ինքը այս վիճակում չէր գտնվի երեխայի հետ տագնապի մեջ ապրող։ Նայեք, տուն չունի, աշխատանք չունի, երկուսն էլ հիվանդ են, հաշմանդամության, հա, թոշակ է ստանում աղջիկը, ինքն էլ չի ստանում, որ պետք է ստանար, բա փարոսի անդամ ինչու՞ չեն, բա եթե ոչ իրենք, ապա ովքե՞ր։ Միգուցե միջոցներ չի ձեռնարկվել, այ պետք է ճշտել, տիկին գանե, փարոսի անդամի համար դուք դիմել եք, որպեսի նպաստ ստանաք համայնքից պետք։ Այո, դիմել եմ ասմացի հասնում, քերեքը մեծ է։ Բայց հասնում, եթե նրանց գրանցում չունի, ասեցի որ գրանցումից է։ Բայց ժամանակավոր գրանցումը կա, չի կարող քաղաքացին առանց հաշվառման ապրել։ Ես խնդրում եմ, եկեք եւս մեկ անգամ տեղափոխվենք փոքր մասրիկ, համայնքը ինքն է ձեռնարկում բոլոր քայլերը, հաշտեցնելով ժամանակավորապես խաղաղեցնելով ընտանիքի անդամներին վերադառնալու այս իրականություն։ Հոգական հիվանդ են, չգիտեմ։ Իր երեխաները ինքն է։ Ինքը էլ մի քիչ նորմալ, բայց երեխան ոչ չի լսում, ոչ մի բան։ Երեխան իր ծնողին դեցում է, պատասխան տալիս է, ամեն ինչ անում է։ Մինիմում արանքը ված մարդի ես եմ դառնում։ Բայց ու՞վ չեն ուզում են։ Հանգիստ ու դուրս գնան, ինքն է պետք գնա։ Իր ինչու ընդունում է։ Հարցական, հերիքա, այսքան ժամանակ պահել եմ, այսքան ժամանակ ամեն ինչ վերել եմ, չի հասկանում։ Նա իր ճամպա ես իմ ճամպա։ Այդքան երկար ապրել եմ, գնացել եմ չոր եկը, առավոտը գնացել եմ, գիշերը եկը, որ պարկը ինձ համար քնա։ Եղել ա, կերել եմ, չի եղել, հենց եմ լել։ Դենց տուն կինի վա, հաց ու տես չտաս։ Ես ամեն չէ տալիս եմ, օրենքով հանել եմ, իմ գրանցումում նա եղել, հանել եմ, երկուսն էլ իմ գրանցումն է եղել։ Փարոսը ուզում դզի, չի տալի դակումենտը, իրավ։ Ասում ա, դու ես իմ ստանում փարոսես, Սելացում ես չեմ ստանում, գրանցում եմ հանել եմ, բայց չի հասկանում, դես ինչ անում, մեկը պետի ինչ հասկանա, ինչ անում։ Որքան լքված տարածքներ ունենք, որքան դատարկ տներ ունենք, որտեղ որևէ մեկը չի ապրում, այս ընտանիքը մարզն էլ նույնիսկ փոխի, ոչ մի բան նրանց կյանքում չի փոխվելու, կան տարբեր դատարկ տներ, որտեղ կարելի է տեղավորել նրանց, նրանց համար կենցաղացնել, բայց դա մեր պարտականությունը չի, չէ՞։ Այդ ցավի ցանեցեք, ձեր ցավը տանեմ, մի բանով օգնեցեք, համեցեք։ Տեսեք, պարոն Մուրադյան, այդ տարածքները նման մարդկանց համար կարելի է նպաստով օգտագործել, մարդիկ ապրեն, աշխատեն։ Գիտեք, Տիկին Սարգսյան, ցավոք սրտի, նույնիսկ մի քառակուսի մետր չկա ազատ, ամբողջը վաճառված է, ուրեմն թող այդ վաճառված տարածքները հետ վերցնեն, պետական ասեն, կառուցեն շենք եւ ապրեն նման լքված մարդիկ։ Տիկին Ստեփանյան, բայց միևնույն ժամանակ վաճառվածից բացի կան շատ տներ, որտեղ մարդիկ չեն ապրում, այո, շենք շինություններ, ճիշտ է, գյուղական համայնքներ ունի, նայեք ինչքան շենքեր կան, առանց դուռը պատուհանի լքված այդպես կառույցը քայքայվում է, թող կառուցեն եւ նման մարդիկ ապրեն այդ տարածքում։
Ես իմ երեխեն ստեղ են քնում, հա, ինքն էլ ընդեղ է քնում, որ բաղնիկ ունեմ, ոչ մի բան, ստեղ լողանում ենք, ստեղ ամեն ինչ անում ենք, ես իմ մեր կուխնին է, ոչ մի բան էլ ասենք, դեղ չկա, որ ճաշ շեփեմ, հենա հեչով եմ էպում, էսա, գազը չի աշխատում, սենակը, էսա, հենա շորերը սա, մորերը սա, ստեղ եմ դնում, էսի իրա շորեր, հակնելու շորերն է, լվացած, մաքուր դնում եմ ընդե, որ նամուս ունենամ, իմ տալյարը, հեսա, լարիվ ստեղա, վեր եմ ունում, այ ժողոջան, այս ես վեր եմ ունում ուտում եմ, այս ես դնուլի ինչ է, շատ շնորքա սկսում եմ ուտիլ, ամոտը, ովը մի հատ գոմաղ գա, էսի վեր եմ ունում սենց ուտում, բանը բաժակը վեր ունում, ջուր վերցնում, սենց խմում, գալիս է, ասում եմ ժողովրդյան, իսկ ներեք էլի, ես նստեց եք ստեղ, ով ատես է տեղաշորի վրա նստած հաց ուտեն, կոֆե խմեն, ոչ աթոռ ունեմ, ոչ սեղան ունեմ, ոչ մի բան չունեմ։ Ու այս պայմաններից են զրկում նույնիսկ։ Կոչը մեկն է, արձագանքեք դուք ևս հնարավորության դեպքում, կիսաբաց լուսամուտներ.com կամ զանգահարեք խմբագրություն 060 50 33 17։ Այսօրվա համար այսքանը, կհանդիպենք, ցտեսություն։ Հաղորդավարի հագուստը ինդիվիդուալ բուտիկ Նոբի, Թումանյան 15 և Դալմա Մոլ։